Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ես հիմնականում ուզում եմ իմ ելույթը ուղղել երիտասարդներին, ովքեր այս տարի առաջին անգամ մասնակցելու են ընտրություններին, ովքեր չեն ապրել այն տարիներին, երբ մենք շատ ու շատ բաներ ենք տեսել, եւ ուզում եմ դուք անպայման տեղյակ լինել, թե ինչպիսին Հայաստան ենք մենք ունեցել։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Իմ սերունդը ոչ թե լսել, այլ ապրել է Քոչարյանի, Սերժ Սարգսյանի տարիներին։ Երբ հիմա նրանք փորձում են դասեր տալ պետության, տնտեսության կամ քաղաքական մշակույթի մասին, մեղմ ասած զարմանալի է։ Նրանց իշխանության մասին մենք կարող ենք խոսել օրերով։ Նրանց իշխանության ժամանակ էր Հայաստանում ձևավորվել փակ քաղաքական համակարգ։ Իշխանությունը ոչ միայն վերահսկում էր պետական բոլոր լծակները, այլ ոչնչացնում էր նաև ցանկացած այլընտրանքային քաղաքական ուժ։ Ընտրությունները դարձել էին փորձություն այլ քաղաքական ուժերի համար։ Եվ հիմա այն մարդիկ, որոնք այսօր ելույթ ունեցան կամ տարատեսակ ամբիոններից ելույթ են ունենում, բոլորը այդ քաղաքական համակարգի շառավիղներն են, ժառանգորդներն են, որոնք տարիներ շարունակ սպասարկել են նախկին իշխանություններին եւ սպասարկել են նրանց քաղաքական օրակարգերը։ Հիմա խոսում են վախի մթնոլորտից, վերարտադրվելուց, վախեր եւ տարբեր վախերից։ Մեկը գալիս է ասում է՝ դուք վախեր ունեք, մյուսը գալիս է ասում է՝ դուք պետությունում ստեղծել եք վախի մթնոլորտ։ Հարգելիներս, կողմնորոշվեք, վախ ունեցող մարդը վախի մթնոլորտ չի ստեղծում, մեկ, եւ վախեր դուք ունեք, որովհետեւ վախի մթնոլորտ չեք կարողանում ստեղծել։ Այ այստեղ է ձեր խնդիրը։ Դուք չեք կարողանում գալ այս ամբիոնից, ազնվորեն խոստովանել, որ դուք ընտրակաշառք բաժանող, ընտրություն կեղծող, ձայներ գողացող եւ ընտրություն գողացող ուժերի մասնիկներն եք։ Դուք չեք կարող գալ այս ամբիոնից ասել, թե ինչպիսի համակարգեր էիք ձևավորել կրթական հաստատություններում։ Դուք գալիս եք այստեղ խոսում եք դպրոցներից, դպրոցաշինություններից, մեկդ մի օր չեկաք ասեք, որ դուք դպրոցները ձեր իշխանության օրոք դարձրել էիք ընտրական համակարգերի կեղծման փոքրիկ-փոքրիկ օջախներ։ Երբ ուսուցիչները զբաղվում էին մարդկանց ցուցակագրելով, երբ ուսուցիչները զբաղվում էին ընտրակաշառք բաժանելով, 2008 թվականին Վազգեն Սարգսյանի ռազմական ինստիտուտում դասախոսներից մեկը գումար էր բաժանում Սերժ Սարգսյանի համար։ Այսինքն, ուսանողներին կրթելու փոխարեն բանակից էիք խոսում, մեծ-մեծ բաներից էիք խոսում, այդ մարդը փող էր բաժանում, որ գան Սերժ Սարգսյանին ընտրել։ Այդ մի օրինակ եմ ասում, որի հետ անձամբ առնչվել եմ։ Ու նմանատիպ բազմահազար օրինակներ կան։ Հիմա եկել ասում եք վախեր ունեք, ուզում եք վերարտադրվել։ Կամ փաստեր կան, չէ՞։ Հիմա նոր նայում էի, այս ուժեղների ուժի մասին է խոսքը, Լոռու մարզ, 2012 թվական, բարձրակարգ մակարոնեղեն էին բաժանում մարդկանց, ընտանիքի յուրաքանչյուր անդամին 2 տուփ։ Այստեղ երևի կարևոր բառը բանն է, բարձրակարգ մակարոնեղեն։ Եվ այնտեղ մեկն էլ խոսում է, ասում է, դե համայնքը մեզ լավ տեղեկություններ է ներկայացրել ցուցակների տեսքով։ Այդ ինչի՞ մասին էր։ Հիմա այս մարդիկ տելևիզոր են բաժանում, չէ, տելևիզորի փոխարեն գումար են խոստանում։ Բան չի փոխվել, տարիներն են փոխվել, դեմքերն են փոխվել, արհեստական բանականությունն է եկել օգնության եւ արդեն այլ ձևով են շարունակում իրենց գործունեությունը։ Մի արեք, ժողովուրդ ջան, մի արեք, դուք չեք կարող գալ եւ այստեղ խոսել ինչ որ ապօրինություններից, դուք չեք կարող խոսել, որովհետեւ չկան դրանց մասին, ասում է, բազմաթիվ օրինակներ ունեմ, ասում ես օրինակ բեր, ասում է, բերել եմ։ Ե՞րբ, որտեղ, չկան այդ օրինակները։ Բերեք միասին գնանք այդ բոլոր օրինակների հետևից։ Իսկ ձեր բերած օրինակի հետևից գնացել ենք եւ բոլոր եւ այդ մասին հրապարակում եղել է։ Հիմա եկել այստեղ, բա եկեք այստեղից հենց հիմա խոսեք, ասեք, որ ամոթ է, չի կարելի քաղաքացուն շահագրգռել, չի կարելի գումար խոստանալ, հետո էլ այդ ձայնագրության մեջ երբ որ ասում է, դե կասես ստեղ ընդեղ էլ չխոսա։ Բա որ խնդիր չունեիք, ոչ մի բան չէիք անում, ինչի էիք ասում այստեղ այնտեղ չխոսաք։ Ասեմ ինչի, չեք խոսելու, որովհետև դա ձեր արժեհամակարգի ամենակարևոր մասն է։ Եվ երբ էլի ընտրություններից ենք խոսում, գալիս եք, պատերազմ բերած ուժը չի կարող մասնակցել ընտրությունների, հաղթանակ ակնկալել։ 2021 թվականին գնացինք, հրաժարական տվեցինք, քաղաքացիների մոտ ասեցինք՝ մենք այս ուժն ենք, մեզ ուզում եք ընտրել, թե չեք ուզում ընտրել, մենք ենք, մեր օրոք տեղի են ունեցել այս դեպքերը։ Մարդիկ մեզ վստահության քվե տվեցին։ Ինչի՞ չեք կարողանում հաշտվել այդ իրողության հետ, այդ խոսակցություններին վերջ տվեք, պատերազմը վերջ տվեք։ 2021 թվականի ընտրությունները որևէ մեկը չեք կարող դնել կասկածի տակ, ինչպես նաև 2026 թվականի գալիք ընտրությունները։ Եվ հիմա ամեն ձևով փորձում եք նախադրյալներ ստեղծել, որ էլի 26 թվի հունիսի 7-ից հետո գաք, տարբեր տեսակի փաստարկներ հորինեք, այդ հարցումներն էլ են հորինում, 101%-անոց հարցումները, որ հետո գան ասեն, դե մենք հարցումներ էինք արել, մեր ուժը այսքան տոկոս ուներ, սակայն մենք հավաքեցինք ցածր տոկոս, ուրեմն մի բան արվել են, ընտրությունները կեղծվել են։ Այդ պրիմիտիվ մտածելակերպը վերջացրեք, այստեղ բան չի, մանկապարտեզ չի, որ պլանները գծեք, թե ինչ պիտի անեք և ձեր ուզածով գնա։ Արհեստական բանականությունը իրական կյանքում նենց չի աշխատում ոնց որ։ Այդ որ դուք տես ChatGPT-ին հարցնում եք, հա ինչ անենք, որ լավ լինի, այնտեղից էլ գրում է ինչ անեք, որ լավ լինի, լավ չի լինում։ Ձեր առաջնորդների, առաջնորդի վիդեոներն էլ դրա մասին են խոսում։ Ընտրակաշառք թե բարեգործություն։ Դրա տարբերությունն էլ չգիտեք։ Կերակրող մայր, մի արեք, մի արեք տենց բաներ, որովհետև էլ արդեն այդ շահարկումները չի կարելի, սիրուն չի, չի ընդունվում։ Կյուրեղյանը այստեղ գալիս ասում է, վարչապետը եկեղեցում ինչ քաղաքական գործունեություն էր ծավալում, այսինքն ինչպես հասկանանք, Հայաստանի Հանրապետության վարչապետը մենակ կառավարության շենքում է վարչապետ, հենց կառավարության շենքից դուրս է գալիս տարբեր շենքերում այլ դերակատարում է ստանձնում։ Դա ինչ պրիմիտիվ մտածելակերպ է, ինչքան կարելի է մարդկանց հիմարի տեղ դնել։ Չեն հասկանում, որ էլ մարդկանց չի կարելի հիմարի տեղ դնել։ 2018 թվականից հետո ձեր այդ մանիպուլյատիվ դաշտը ավարտվել է, էլ չեք կարողանալու մարդկանց հիմարի տեղ դնել, մարդկանց ահաբեկել, մարդկանց վախեցնել։ Ընտրությունների ժամանակ առավել ևս։ Վերջացել է ընտրությունների ժամանակ մարդկանց մոլորեցնելու ձեր դարաշրջանը չի լինելու, չեք կարողանալու, որովհետև դուք էլ գիտեք, անշրջելի է դա։ 2018 թվականի ընտրություններից հետո անշրջելի է, որովհետև բազմաթիվ ընտրություններ են տեղի ունեցել, համայնքային, համապետական, չի եղել մի բան, որ կարողանաք կասկածի տակ դնել։ Այդքան ընդդիմադիր համայնքապետեր են ընտրվել։ Նորմալ է, որովհետև մենք չենք սեփականաշնորհել քաղաքական համակարգը։ Մենք չենք ասել, մենք ենք լինելու այս պետության տեր ու տիրականը, մենք չենք ասել։ Բաց մրցակցային քաղաքական դաշտ գոյություն ունի այսօր, երեկ և վաղը։ Եվ դուք այդ համակարգում չեք կարողանում ձեր գործունեությունը ծավալել, որովհետև սովոր չեք, որովհետև ձեզ պետք է, որ զարտուղի ճանապարհներով մարդկանց ձայները գողանաք, դուք ձայնագողեր եք։ Եվ դուք չեք կարողանում այդ կերպարից դուրս գալ, որովհետև այդ դրանից եք միս ու արյուն դարձել։ Եվ համակերպվեք, այո, մենք ունենալու ենք և ունենք ազատ ընտրություններ, և այդ ազատ ընտրություններում դուք ինչ կգրանցեք, դրա տերն եք, դրանից ավել չեք կարող, որովհետև այն ժամանակ էլ չէիք կարող, եթե չկեղծեիք, չահաբեկեիք, մակարոն, տուկի թել, ջեմ, մուրաբա, չփող և փող չբաժանեիք։ Էդ եք դուք, դուք ջեմի, մուրաբայի ուժեր եք, դուք տուկի թել եք, դուք սենց փաթաթված տուկի թելի կուսակցություններ եք, բոլորը այդ միասին վերցված։ Եվ էլի շարունակում եք գալ այստեղից քաղաքական վեհ գաղափարներից խոսել։ Չկան այդ գաղափարները։ Կան այդ գաղափարները, բայց ձեր մեջ չկան, ձեզնից հեռու են։ Ու այս բոլոր ուժերը, որոնք այսօր մեր երիտասարդներին փորձում են գրավել իրենց կողմը, ես ուզում եմ մեր երիտասարդներին բոլորին հուշել, խնդրել, ասել, կարդացեք, տեսեք, թե ովքեր են այս մարդիկ, ով է Ռոբերտ Քոչարյանը, ով է Սամվել Կարապետյանը և ընդհանրապես նրանց ցուցակում գտնված մարդիկ ովքեր են։ Ովքեր են այս մարդիկ, ով է Ծառուկյանը, ովքեր են այս մարդիկ, այս մարդիկ մեկ ուժ են, մեկ ուժ, տարբեր ցուցակներով։ Կարող է ցուցակը լինի 3 հատ, 4 հատ, 5 հատ, բայց այս մարդիկ մեկ ուժի տարբեր միավորումներ են, որոնք մեկ անունով, որոնց մեկ անունով ուղղակի կարելի է կոչել ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Իրենք որևէ կերպ հանուն Հայաստանի Հանրապետության չեն աշխատել եւ չեն աշխատելու։ Հետեւաբար խնդրում եմ, ուշադիր եղեք, սիրելի երիտասարդներ, թե ովքեր են առաջարկում իրենց ձայն տալ եւ ինչպես են առաջարկում իրենց ձայն տալ։ Հայաստանի Հանրապետության ապագան դուք եք։ Հայաստանի Հանրապետության խաղաղ ապագան դուք եք եւ առաջարկում եմ տեր կանգնեք խաղաղությանը։